Բարև բոլորին, դուք գտնում եք Ժորագիմը TV հայկական ալիքում, ձեզի DSM Ժորանջովչն ու SS-ը առաջ անգամ միացած նմանատիպ վիդեո նկարելու, այս ֆորմատի վիդեոյի մալիքի մեջ դուսակալու առաջ անգամ, հենց որ սկսենք, այսօր ես անել եմ վլոգերների մենամարտ, իրարիտ մենամարտելու են Արցախի մրցույթը TV հայկական ալիքը, սկսենք, ուրեմն մենք առաջինը կհաշվենք իրենց բաժանորդների քանակը, ուրեմն Արցախի մրը, այսինքն Յուրան ունի 308 բաժանորդ, իսկ Edo-ի հայկական ալիքը Edo-ն ունի 358 բաժանորդ, ստե առաջին միավորը կտանք Edo-ին, որովհետև Edo-ի բաժանորդները ավելի շատ են, հենց որ անցանք հաջորդին, իսկ հաջորդը մենք իրանց ոնց ասեմ, մենք օքսի դիտումները կհաշվենք, Արցախ Գեյմերը այդքան ընթացքում ավակել է 2900 դիտում, իսկ Edo TV հայկական ալիքը 1994 դիտում, ստե երկրորդ միավորը կտանք Յուրային, որովհետև Յուրայինը ստե ավելի շատ էր, քան Edo-ինը, իսկ հիմա ասենք առաջ, հաշիվը դարավ 1-1, օգուտ միջը, ոչ մեկին օգուտ չկահելը, ուրեմն լավ ենք, հաջորդը կհաշվենք իրանց playlist-երը, այսինքն տեսացանկերը, հիմնոթային ազրամարը մենք ասենք տեսացանք, հիմնոթանք ստեղ, ուրեմն Արցախ Գեյմերը տեսեք ինչքան playlist ունի, 3000-ից ավել, իսկ Edo TV հայկական ալիքը, իր playlist-երը, 909 հատ են, ստե պահված է, բայց ոչմ լավ, եթե դենց եղավ, 950 հատ էլ Edo-ին է, բայց ստեղ երկրորդ միավոր մենք նորից կտանք Յուրային, որովհետև Յուրայինը ավելի շատ էր, հաշիվը դարավ 2-1, օգուտ Յուրային, իսկ հաջորդը ժող մենք հաշվենք իրանց, սենց ասեմ իրանց հետնանկարները, որովհետև նրանք ոչմ ումնա շատ է, ու ես ոչմ ես նկարը, սենց ասեմ ստեղ ոնց բաժանորդը որ հասկնակ այդ բանը Արցախին է այս ձևը, այսինքն Յուրային է այս ձևը, իսկ Edo-ին էլ այս ձևը, ստեղ ճիշտ ասած ես մի քիչ կոնկրետ չգիտեմ ու միավոր տամ Արցախ Գեյմերին, թե Edo TV հայկական ալիքին, որովհետև երկուսի հետնանկարներն էլ իմ դրոշ ահավոր եկան, հենց որ հաշիվը ստեղ երկուսին էլ կդամ ժող, համ Յուրային կդամ մի միավոր, համ Edo-ին, բայց այս խաղի ընթացքում հաղթեց, եսի վերջին է, ես ինձ ասեմ, այս խաղի ընթացքում հաղթեց Արցախ Գեյմերը, 3-2 հաշվով հաղթեց Արցախ Գեյմերը, եթե այս վիդեոն ձեզ դուր եկավ, ուրեմն դրեք լայք, բաժանորդագրվեք իմ ալիքին ժողովուրդյան, եթե առաջի անգամ եք չենք մնանում բաժանորդագրվում, սեղմենք զանգակի վրա, որ պաշտ տողնենք ուրախնի վիդեո, իսկ հաջորդը լը չեմ մտածել ում արժի, ու ովքեր արժի մենամարտեն, բայց մինչև հաջորդին կորոշեմ, հենց որ եթե ձեզ դուր եկավ, ուրեմն դրեք լայք, բաժանորդագրվեք իմ ալիքին, այսքանն էր, հաջողություն, ցտեսություն.